Այսօր ցանկանում եմ միասին խորհրդածենք 18 Սաղմոսի որոշ հատվածների շուրջ։ Սրտանց սիրում եմ քեզ, ով Տեր, իմ զորություն, իմ վեմ և իմ ամրոց, և իմ ազատարար, իմ Աստված, իմ վեմ, որտեղ ապաստան եմ գտնում, ով իմ վահան և իմ փրկության եղջյուր, նա իմ ապավենն է։ Ես օրհներգությամբ կանչեցի Տիրոջը և պիտի փրկվեմ իմ թշնամիներից։ Մահվան լարերը շրջապատեցին ինձ և կորստյան վտակները սարսափեցրին ինձ։ Գերեզմանի ցավերը պատեցին ինձ, մահվան որոգայթները իմ դիմաց ելան։ Իմ նեղության մեջ ես կանչեցի Տիրոջը և իմ Աստծուն աղաղակեցի։ Նա լսեց իմ ձայնը իր տաճարից, և իմ աղաղակը հասավ նրա առաջ, նրա ականջին։ 1-6 խոսքերը մեզ հիշեցնում են Աստծուն և նրա զորությանը վստահելու և ապավինելու մասին։ Նա է մեր ուժը, մեր կարողությունը և հաղթությունը, որովհետև մենք այս աշխարհում հանդիպում ենք նեղությունների և դժվարությունների։ Դրանք երբեմն կարող են այնքան սաստիկ լինել, որ մեզ թվա այլևս ելք չկա։ Այդ անելանելի դրության մեջ մեզ կարող է պատել մահվան վախը կամ ցանկությունը մահանալու և Տիրոջ մոտ գնալու։ Սակայն Սուրբ Գիրքը հիշեցնում է, որ Աստված նեղություններ թույլ է տալի մեր կարողության չափով։ Դրա հետ միասին մեզ ելք է ցույց տալիս դրանցից դուրս գալու։ Սաղմոսերգուն մեզ ուղղորդում է նեղության մեջ Տիրոջը կանչել և ամբողջ սրտով նրան աղաղակել։ Այստեղ կա նաև խոստում, որ եթե նրա զորությունից կառչենք, նա կլսի մեզ։ Տերը որոտաց երկնքում, և Բարձրյալը իր ձայնը տվեց կարկուտով ու կրակի կայծակներով։ Նա ուղարկեց իր նետերը և ցրեց նրանց, կայծակները գցեց և խուճապի մատնեց նրանց։ Երևացին ջրերի հատակները, և երկրի հիմերը հայտնվեցին քո սաստվելուց, Տեր, քո բարկության հողմի փչելուց։ Նա վերևից ուղարկեց և բռնեց ինձ, նա առատ ջրերից հանեց ինձ։ Նա ազատեց ինձ իմ զորավոր թշնամուց և ինձ ատողներից, որոնք զորավոր էին ինձանից։ Իմ նեղության օրը նրանք կոտրեցին իմ առջևը, բայց Տերը նեցուկ եղավ ինձ։ Ինձ հանեց լայնարձակ տեղ և ազատեց ինձ, որովհետև հավանեց ինձ։ Այս հատվածում մենք տեսնում ենք Աստծո հզոր միջամտությունը, երբ Աստված պատասխանում է մեր աղաղակին, գալիս է մեզ օգնության։ Այստեղ մեր թշնամիները մարդիկ չեն, այլ մեր առօրյա տագնապները ու մեզ շրջապատող նեղությունները։ Աստված իր հայրական հոգատարությամբ կանգնում է մեր կողքին և իր ամենակարող զորությամբ հարթում է մեր ճանապարհը, ցրելով խավարը։ Որովհետև դու լուսավորում ես իմ ճրագը, Տեր Աստված լուսավոր է դարձնում իմ խավարը, որովհետև քեզանով արշավում են զորքի վրա և իմ Աստծով անցնում պարսպի վրայից։ Աստծո ճանապարհը անբիծ է, Տիրոջ խոսքը մաքրված է կրակով։ Նա վահանն է բոլոր նրանց, ովքեր իրենց հույսը նրա վրա են դրել։ Որովհետև Տիրոջից բացի ո՞վ է Աստված, և ո՞վ է վեմ Աստծուց բացի։ Այն Աստվածը, որ զորություն է հագցնում ինձ և անբիծ է դարձնում իմ ճանապարհը, նա, որ իմ ոտքերը դարձնում է եղջերուների ոտքերի նման և ինձ կանգնեցնում է բարձր տեղերում։ Նա վարժեցնում է իմ ձեռքերը պատերազմելու, որ իմ բազուկները պղնձե աղեղ լարեն։ Տալիս ես ինձ քո փրկության վահանը, քո աջը զորավիկ է ինձ, և քո քաղցրությունը մեծացնում է ինձ։ Դու լայնարձակ ես դարձնում ընթացքս իմ ոտքերի տակ, և իմ ոտքերը չեն սահում։ Ես կհալածեմ իմ թշնամիներին և կհասնեմ նրանց, և ետ չեմ դառնա, մինչև որ չոչնչանան։ Ես գետնին կզարկեմ նրանց, այնպես որ չկարողանան վեր կենալ, նրանք կընկնեն իմ ոտքերի տակ։ Դու զորությամբ գոտեպնդում ես ինձ պատերազմի համար, և իմ դեմ վեր կացողներին գցում ես իմ ոտքերի տակ։ Դու իմ թշնամիներին հալածական ես դարձնում, և ես կոչնչացնեմ ինձ ատողներին։ Այս հատվածում մենք տեսնում ենք Աստծուն ապավինող մարդու հաղթական կյանքը։ Երբ մենք կառչում ենք Աստծուց և լիովին վստահում ենք Նրա խոսքին, Աստծո ներկայությունը մեզ տալիս է միայն հաղթական կյանք։
Մենք սովորում ենք հաղթել ոչ թե մեր մարդկային խելքով ու հնարքներով, այլ Սուրբ Հոգու տված իմաստությամբ, երկայնամտությամբ և սիրով։ Տերը մեր մխիթարությունն ու զորությունն է մեր կյանքի բոլոր օրերում և մեզ երբեք մենակ չի թողնում։